Շատ հետաքրքիր մի հատ բան ասեմ։ Մենք ունենք խմբակցության սենյակ, որտեղ մեզ հասնում է մեկ աշխատակից ունենալ, որը մենք այդպես է չենք ունեցել։ Այսինքն մեր սենյակը բացվում է մենակ ավագանու նիստերի ժամանակ։ Մենք գնում ենք, եթե ընդմիջում է լինում մի 10 րոպե, այնտեղ նստում ենք 15 րոպե, մեր ավագանու անդամներով խոսում ենք, եւ հիմնական գործունեությունը մեր խմբակցությունը ծավալում է մեր գրասենյակում, որը քաղաքապետարանում չի գտնվում։ Այսինքն մենք քաղաքացիների ընդունելություն, որ կազմակերպում ենք, չենք կազմակերպում դա քաղաքապետարանում, այլ կազմակերպում ենք մեր գրասենյակում, որը վարձակալած է, այո, քաղաքի կենտրոնում վարձակալած է, իմ շտաբն է եղել ընտրությունների ժամանակ, հարցրել ինչի։ Դե ես ցիրկով 7 տարի եմ զբաղվում։ Այդ մարդիկ նոր են զբաղվում այդ ցիրկով, բայց այսինքն դու ունեիր որոշակի պատկերացում հարգելի բարեկամներ, եթե մենք ապրում ենք հայկական ժամանակ ռեալիթի շոուում արդեն 7 տարի, ուրեմն միամտություն է կարծել, որ ինչ որ մի պայից սկսած դու չես լինելու շոու տրումնեի կերպար։ Երբ որ հանկարծ հասկանալու ես, որ քո ամբողջ կյանքը, որը որ դու ապրում ես, այն կինը, որի հետ դու ապրում ես, ու դա բացահայտ է, հիշում տեսել ես շոու տրումենը։ Այսինքն ինչից է սկսվում այդ մարդու պանիկան, երբ որ վերևից պրոժեկտոր են գտնում ու ջարդ ու փշուր լինում։ Ու այս մարդը չի հասկանում, այս ինչ է այս պրա, հետո վերում է կնոջը նստում է, սկսում է ինչ որ բաներ նկատել։ Ասում է, տես հիմա այս մարդիկ այս շորերով ստեից անցնելու են, sense բա։ Այսինքն մինչև նայ մարդու դեմքը մտ կոռուպտիտիվ եք նարեկի դեմքը։ Մարդու դեմք, որը չի նայել շոու տրումը, ու հիմա ուզում է հասկանալ ինչի մասին է խոսքը։ Դու պիտի դու պարտավոր ես։ Ես հասկացա պարտավոր եմ նայել։ Դու պարտավոր ես նայել շոու տրումը։ Ջիմ Քերի եզակի, նո եզակ մի 5 կինո ունի, որտեղ որը կոմեդիա չի, այո, դա նրանցից մեկն է։ Ու իդեպ բոլոր այն ֆիլմերում, որտեղ ինքը ոչ կոմիկ դերակատարում է ունեցել, բոլոր կինոներն էլ ըստ իս ստացվել են իրա, ու մեկը կարող է մի քիչ ավելի թույլ է եղել, բայց Չելավեկ նալունյեն էր շատ ուժեղ, Սկորսեզին կար։ Հիմա լավ, գանք կինոից գանք մեր կինո։ Կինոից գանք երբ որ դու տեսել ես, հետո գիտես, որ Էնպես չի որ, հա, դուք տեսել եք ինագուրացիայի օրը, երբ որ Վարդան Ղուկասյանը մտնում է իր կաբինետ, ասում է, ես գիտեմ, որ գաղտնալսվում է, ու նույնիսկ ասում է տղաներ, հիմա մենք չգիտենք տղաներն էին լսում թե աղջիկները, բայց փաստ է որ լավ, այդ մարդը գիտեր, որ իրան այսպես թե այնպես գաղտնալսելու է։ Հիմա այդ գաղտնալսելու բանը տարբերակները այդ դրոնով է եղել թե հեռախոսով եղել դնենք կողքի, ձայնագրությունները ճիշտ են թե ճիշտ չեն դնենք կողքի, որովհետև այսօր կներեք, հիմա լավ ես ձեզ ասեմ, որպես այդ տվյալ ոլորտը շատ մանրամասնորեն ուսումնասիրող մարդ, որովհետև հիմա իմ մասնագիտությունն է իմանալ տեխնոլոգիաները ինչպես են զարգանում ու ինչ արագությամբ են զարգանում։ Փաստ է, որ դու այսօր AI-ով կարող, նույնիսկ անվճարով, որը 8 վայրկյան է հիմա այս պահին գեներացնում, բայց գումարով կարող ես առնել ավելի երկար վայրկյաններ։ Համապատասխան գործակալությունների դու կարող ես պատվիրել բավականին կլոր։ Ավելի պրոֆեսիոնալ սարքել։ Ավելի այն աստիճանի պրոֆեսիոնալ պատկեր ստանալ, շարժում ստանալ, գործողություն ստանալ, որը հավատացեք շատ մաքսիմալ դժվար է լինելու իրականում։ Դաժե էքսպերտներին, հա։ Նայ, մենք գալու ենք ինչ-որ մի հատ փուլի ենք հասնելու, որ նույնիսկ էքսպերտներին դժվար է լինելու տարբերակել դա իրական է թե չէ։